15 րոպե Հանրապետության հրապարակում ենք, արդեն շրջակա փողոցները փակ են, մարդիկ աստիճանաբար հավաքվում են կենտրոնում, բայց եզրերով էլ են կանգնած, դες կառավարության մոտ կանգնած են Փաշինյանի ոստիկանները, ընդհանրեն Ինչ առաջ երթով հրապարակ մտան մի խումբ մեծ խումբ երիտասարդներ, որ իրազեկման ակցիաներ էին իրականացնում, ընդհանուր պարկերը սա է։ Նիկոլի Զորքը Սա մի անման վահաններ էլ չունեն, չեմ հասկանում Մի սովետից մնացածն է, այն էլ Սորոսի տված է երևի։ Սև կեպկաները, սովորականները